Տիկին Անահիտ, խնդրեմ ներկայացնեք, թե ԱԱՑ շենք քանի հոգով մտաք, ինչ քննարկեցիք, ում հետ եք հանդիպել։ ԱԱՑ շենք մտանք 4 հոգով, հանդիպեցինք 20-ամյան Դավիթի հետ։ Ինքը 20-ամյան Դավիթը ԱԱՑ պետք է հակալ այն, չգիտեմ, դի պաշտոնը չգիտեմ ով է, բայց գիտեմ, որ պատասխանատու անձնավորություն է։ Ամեն դեպքում ինքն ասեց, եկեք ծնողներ ջան, քանի որ Աբազյանը այստեղ չի, եկեք գնացեք այսօր, այս իրավիճակը պետք չի, մեղքեն այս ծնողները, գնացեք տուն, երբ որ Աբազյանը կգա, ես ինքս կզանգեմ, դուք կգաք, կհանդիպեք, ես հարցի լուծում եմ, ինքն ասացինք, չէ, մենք չենք եթալու, իսկ եթե դուք գտնում եք, որ մեր խոսքն է միայն, իջեք ինքներդ էլ ասեք։ Հենա ոնց տեսնում եք, իջել արդեն 15 րոպեից ավելա խոսում է, ոչ մի հատ հակասում չկա, պիտի հանդիպենք Աբազյանի հետ, գիշերը այստեղ կմնա, ինձ թվում է գիշերը, չի թվում, գիշերը որ մնանք, հաստատ ինքը գիշերով կգա։ Չգիտեմ, ամեն դեպքում Վարդանյանի այսօրվա սարկած շիլա շփոթը բորշը պիտի Աբազյանը գցի իր տեղը։ Չէ, ուրեմն չգիտեմ էլ չէ։ Գիշերսնի խոսքը ինչի մասին։ Խոսքը դեն եթե ունեցող տղերքի մասին է խոսքը, երբ որ ունեցել են մեկ ձեռք կամ թե մեկ ոտ, իրանք փաստաթղթային համարել են զոհված, ու այդ քեյսերը, չգիտեմ, փակել են, ինչ են արել, ամեն դեպքում հարցում չի գնում։ Բայց այսօր մի ձեռով, մի ոտով, այսօր լիքը մարդիկ կան, որ երկու ոտով, երկու ոտ չունեն, բայց եւ ապրում են շատ լավ։ Ես էլ բացատրեցի, որ ոչ մի բարոյական իրավունք չունեք, որ ծնողին մի մասունք տալով համարեք զոհված։ Իսկ դրա համար մենք պահանջում ենք, որ տղերքի անունը ներգրաված լինի այդ ցուցակներում, հիմի դուք հարցում անեք, թե ոնց անեք, եթե արդեն հաջորդ քայլը մեր դրանում կլինի։ Առաջի քայլն է, որ տղերքի անունը պիտի ներգրաված լինի։ Տիկին Անահիտ, բացի Անետ Կորած եւ Գերեվարված տղաներից, նաեւ կարծես թե այստեղ ծնողներ կան, որոնք ԴՆԹ-ով վերցրել են, ուղարկավորել են, բայց հիմա կարծես ասում են չեն հավատում, փաստից իրենք էլ են, հա։ Ես չգիտեմ կոնկրետ այստեղ ԴՆԹ-ը վերցրած, ուղարկավորած։ Մի քանիսը մեզ մոտեցան, այո։ Հա, չգիտեմ կոնկրետ, դե բայց քան փաստերի հիման վրա ո՞նց կարա մարդը հավատա։ Փաստ ենք ցույց տալի, փաստ ենք արձանագրում, ո՞նց կարա այդ տվյալ անձնավորությունը վերցրել, ուղարկավորել այն սկզբից, ու հիմա այսքան բանը լսել, ո՞նց կարա հավատա։ Իրանք պիտի ու պարտավոր են, Նարեկ ջան, ես նորից ասեմ, իրանք ոչ մի բարոյական իրավունք չունեն կոնկրետ այս երեխեքի անուններ է ցուցա, ով են իրանք, իրանք մարդ են, իրանք խիղճ հոգի աստված ունեն, աստվածի ունեն, չունեն, եթե ունեն այն, չեն այդ քայլը թույլ տա, որ այս երեխը խի, իմ տղեն գնացելա թեպետ ձեր չունի, թեպետ ոչ չունի, կամ մյուսի երեխեն գնացելա անձեռ ու անվտա, այսօր դու ապրում ես, ու այսօր դու իրան դրել ես որպես մահացած, հա, ու դու հանգիստ խղճով այդ մեզ տուն գլուխը դնում ես բարձի, այսօր Վարդանյանը, չգիտեմ, ինքը ահավոր շատ վատ բան արեց, շատ չափից շատ վատ, հիմի թող Աբազյանը այս Վարդանյանի սարկած Ռաֆայել Վարդանյանի զինվորական քնչականի, չգիտեմ ինչ նա, պետի տեղակալա, թող է սարկած բորշը, ոնց ուզում է իմի բերի, չգիտեմ։ Եվ եթե ուղիղ խոսք հա ԱԱՑ տնորենին, ինքը պիտի գա ու պիտի իր կարգադրությունը լինի, որ տղաների տվյալները պիտի լինի այդ ամբողջ ցուցակների մեջ, всё։ Էլ երկրորդ շանս ելք չկա։ Շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ ազգային անվտանգության ծառայության շենքի մոտ հավաքվել են 44 հյուրապատերազմում Անետ Կորած, Գերեվարված ցինցարեղների ցինողները, պահանջում են հանդիպում ԱԱՑ տնորենի հետ, քիչ առաջ նրանց ընդունեց ԱԱՑ տնորենի տեղակալը, սակայն ցինողները դժգոհ են հանդիպումից եւ պահանջում են, որպիսի վարկյան առաջ ԱԱՑ տնորեն Արմեն Աբազյանը ժամանի եւ իրենց հարցին լուծում տա։